Բարի լույս բոլորին, առաջին ծրագիրը սկսում է իր աշխատանք հատվի ուղիղ եթերում եւ Սոնան վերադարձավ, բրավո, որովհետեւ մի տեսակ ժպիտ ու արև էր պակասում իր եթերում, այնպես որ դու այս չափաբաժինը ամբողջությամբ լրացրեցիր արդեն։ Շնորհակալ եմ շատ, բարի լույս ելի Սուրեն, բարի լույս ելի հեռուստադիտողներ, այո, առաջին ծրագիրն է ATV ուղիղ եթերում, ես վերադարձել եմ ձայնս դեռ ամբողջությամբ չի վերադարձել, այո, բայց կփորձեմ հնարավորինս այնպես խոսել, որպեսզի շատ չշեղի ձայնս եւ չխանգարի ձեզ։ Ամեն դեպքում առաջարկում եմ, որ հարմար տեղավորվեք էկրանների առջև, որովհետեւ այսօր եւս շատ հագեցած եթեր ենք ունենալու։ Այո, շատ հագեցած եթեր է, աշխատանքային շաբաթը միասին ենք ավարտում եւ փորձելու ենք ձեզ տրամադրել դեպի։ Այո։ Ես Հանգստյան օրերին ենք տրամադրելու, այնպես որ պետք է հորդորենք, որպեսզի ավարտին հասցնեք բոլոր կարևոր գործերը, ոչ մի բան մի թողեք արդեն շաբաթ կիրակին, որպեսզի լիարժեք կարողանանք այն կիսել հարազատների ու ընկերների հետ։ Իսկ մենք միասին փորձենք այսօր շատ ինֆորմատիվ, իդեպ շատ երաժշտական ավարտել նաեւ շաբաթը։ Եթե շատ չեմ ետ մնացել օրացույցից եւ ճիշտ գիտեմ, այսօր մարտի 21-ն է արդեն։ Մոտավորապես այո։ Այո, եւ այսօր նշվում է Տիկնիկայի թատրոնի միջազգային օրը։ Տիկնիկայի թատրոնի միջազգային օրը նշելու առաջարկ առաջին անգամ հնչեցվել է դեռևս 2000 թվականին իրանցի Տիկնիկայի թատրոնի գործիչ Ջիվադա Զոլֆագարիոյի կողմից 2 տարի անց Ատլանտայում կայացած Տիկնիկային թատրոնի գործիչների միջազգային միության համաժողովը որոշեց Տիկնիկային թատրոնի օրը տոնել մարտի 21-ին։ Շնորհավորում ենք Տիկնիկային արվեստը սիրող եւ գնահատող բոլոր մարդկանց։ Այսօր նաև պոեզիայի համաշխարհային օրն է։ Այս տոնը հռչակվել է 1999 թվականի նոյեմբերի 15-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից գլխավոր կոնֆերանսի 30-րդ նստաշրջանի Բանաձևում։ Հայաստանում պոեզիայի համաշխարհային օրը սկսել է նշվել 2010 թվականից, որին տարեց տարի միանում են նոր մշակութային օջախներ, իրականացնելով տարաբնույթ միջոցառումներ։ Դպրոցներում, թանգարաններում, գրադարաններում, մշակույթի կենտրոններում եւ այլուր կազմակերպվում են հանդիպումներ, պոետների հետ գրքերի շնորհանդեսներ, ընթերցումներ եւ հանրային քննարկումներ։ Դու կարծում ես, ես մտածում եմ ինչքան կյանքը տխուր կլիներ առանց պոեզիայի եւ ինչքան անգույն կլիներ, ու ինչ որ մի հատ շատ կարեւոր հնչյուն չէր լինի, այնպես որ շնորհավորում ենք պոետիկ մարդկանց, ովքեր գրում են եւ պոեզիան իրենց կյանքում շատ մեծ դեր ունի։ Պոեզիան պակասում է Երևանյան փողոցներում, որովհետև այնտեղ խցանումներ են շատ, որոնք հեչել պոեզիայի ռիթմերով չեն, նույնիսկ վթար կա, այս պահին վթար կա Կիևյան կամրջի վրա դեպի բարեկամություն գնացող հատվածում, որի հետևանքով էլ երկկողմանի շատ խիստ խցանում կա։ Աթենքի փողոցն է խցանված, Իսակով Պողոտան է խցանված, փոքր կենտրոնը ամբողջությամբ ուսանողական հատվածը բավականին խիտ խցանված է այս պահի դրությամբ եւ խցանումները մի քիչ գան քեզ եւ խցանումները այո Սարալանջում տեղ կան, մասիվը տարօրինակ բաց է, երևի թե այսքան է։ Միտեղ գցում եմ։ Եթե չեմ սխալվում, չէ, երրորդ մասի հատվածը իր ինչպես ասում են տեսակի մեջ եւ այստեղ նույնպես խցանումները արկա են, այսպիսին է մայրաքաղաքը, այսօր մի փոքր թեթև է, համեմատաբար երեկվա օրվան, որովհետև երեք ուղղակի սարսափելի էր քարտեզը, այո, եւ դե երևի ուրբաթ է դրանից է։ Երևի, եւ ես առաջարկում եմ իհարկե տեղափոխվենք խոհանոց եւ ողջունենք մեր շատ սիրելի Ադրինեին, ում պատրաստած նախաճաշերը ես հասցրել եմ շատ կարոտել։ Բարի լույս սիրելի Ադրինե։ Բարի լույս գեղեցկուհիս, մենք շատ ուրախ ենք, որ եկար վերադարձար էլի թիմ եւ մենք այսպես օրվա ընթացքում կշփվենք իրար հետ։ Ողջունում եմ ձեզ եւ իհարկե մեր թանկագին հեռուստադիտողին, սիրելիներս ողջույն։ Լավ տրամադրություն եմ մաղթում, բարի արև եմ մաղթում, ճիշտ է, մի փոքր եղանակը դեռ այն պայծառությունը մեզ չի տալիս, բայց այնուամենայնիվ արդեն արևի այդ ջերմությունը եւ տրամադրությունը գարնանային մենք փոքր քայլերով զգում ենք։ Ինչ ենք պատրաստելու այսօր շատ համեղ ուտեստ ենք պատրաստելու, հագեցնող, օրվա ընթացքում հաստատ կարծում եմ պետք կգա այսպես հագեցնող կերակուր պատրաստել եւ մատուցել ընտանիքի անդամներին, ինչի համար մեզ անհրաժեշտ է։ Ես ունեմ աղացած հավի միս, այստեղ ունեմ աղացած նաև սող, օգտագործելու եմ սպիտակաձավար, որովհետև ֆարշ ենք պատրաստելու եւ այդ ֆարշը տապակելու ենք։ Համարյա թե այսպես ասած այն քաբաբ կոչված տարբերակն ենք պատրաստելու, բայց շատ հեշտ տարբերակով գազօջախին թավայի մեջ, շատ արագ է սա լինելու, ինքներդ էլ կզարմանաք, թե որքան արագ է ստացվում եւ իմիջիայլոց համեղ ու չի զիջում այն
իրական օրիգինալ տարբերակին, այսպես ասած։ Եվս մեկ անգամ կրկնեմ, դրա համար մեզ ինչ է անհրաժեշտ, մեզ պետք է աղացած հավի միս, իհարկե կարող եք հորթի փափկամսով, աղացած փափկամսով նաև պատրաստել սա, որևիցե տարբերություն չկա, պարզապես արդեն համեմունքների եւ համադրության տարբերություն է լինելու։ Այստեղ ես օգտագործելու եմ սպիտակաձավար, դուք կարող եք փոխարինել պաքսիմատով կամ հացիկ պարզապես խմորը թրջել եւ օգտագործել, աղացած սոխ եւ այստեղ ես մի քիչ դեռ պետք է պղպեղի մածուկ ավելացնեմ, որ ավելի հագեցնող եւ ավելի այսպես համեղ ստացվի։ Ունենք նաեւ կանաչիներ, կարելի է ընթացքում նաեւ կանաչի ավելացնել։ Եվ իհարկե համեմունքները, բազմապիսի համեմունքներ։ Ես հենց հիմա կարող եմ այս գործողությունները սկսել եւ ամենավերջում այս համեղ ուտեստը ես ուզում եմ մատուցել բրնձով, փլավ պատրաստեմ, բայց շատ քիչ, ուղղակի այսպես կողքին հավելում որպես խավարդ, որպեսզի ավելի պատկերը ընդհանուր լինի։ Եվ այնտեղ ավելացնելու եմ բարբարիս, բոլորիս ծորի, այսպես ասած հայերեն կարծեմ, եթե չեմ սխալվում, ծորի է կոչվում, եւ իհարկե այստեղ ունեմ նուշի կտրատված հատիկներ, այս բոլորը այսպես գեղեցիկ կմատուցենք ամենավերջում։ Ես անցնում եմ իմ գործին եւ այստեղ ավելացնում եմ համապատասխան ուրեմն հավելումները, աղացած սոխը, այսպես, իմիջիայլոց աղացած սոխը ջրքանված վիճակում է սիրելիներս, ես ավելացրեցի այն, այստեղ, ինչպես նշեցի, ավելացնում եմ սպիտակաձավար, որպեսզի ավելի կպչուն դառնա մեր ֆարշը եւ իհարկե փափուկ լինի եւ այստեղ ունենք մի ափսե, որտեղ ես լցրել եմ խմելի սունելի, այստեղ ունենք մի փոքր չաման, կավելացնեմ նաեւ սև պղպեղ, կավելացնեմ մի փոքր կծու կարմիր պղպեղ, կավելացնեմ քրքում, բնականաբար աղ եւ իհարկե կտեղափոխեմ մսի վրա ու այսպես ընթացքում խառնելով կթողնենք նաև մի փոքր էլ կհանգստանա այս խճողակը, այնուհետև կանցնենք իսկական գործողություններին։ Այս պահին մեզ մոտ դադար կլինի, դուք մնացեք մեզ հետ, քիչ հետո կվերադառնանք։ Այսպես քայլ առ քայլ անցնում ենք առաջ եւ դիմավորում միասին օրվա կարևոր մասը, յուրաքանչյուրիս համար այն ունի իր առանձնահատուկ ժամը եւ նրանք, ովքեր այս պահին արդեն աշխատանքին են, համոզված են, որ կենտրոնացած են իրենց աշխատանքի վրա, իսկ ովքեր արդեն սկսել են հանգստյան օրերի դիմավորել, երեկոյան առաջարկում եմ ավարտել օրը լավ ու հետաքրքիր ընկերակցությամբ ընկերների, չմոռանաք տրամադրության մասին, որը ապահովում է Ջևանի գինու գործարանը, ներկայացնելով իր գինիների հրաշալի տեսականին։ Այո, գինու հետ չմոռանաք իհարկե պանիրների մասին, իսկ առավոտը շատ խորհուրդ է տրվում, որպեսզի կաթնամթերք օգտագործելով սկսեք անարատ կաթից պատրաստված կաթնամթերք, ինչպես նաև պանիրների լայն տեսականի առաջարկում է Elola ընկերությունը։ Եվ խոհանոցում բոլորին օգնության է հասնում Tramontina, բրազիլական բրենդը, որ այսուհետ արդեն Հայաստանում է ներկայանում եւ ներկայանում է քաղաքի լավագույն սուպերմարկետներում։ Հիշենք, որ Tramontina-ն հատուկ ծածկույթով է պատված, որի վրա չեն հավաքվում թունավոր բակտերիաները, եւ ամենակարևորը սա, երբ համեղ ճաշիկներ եք պատրաստում, հատկապես փոքրիկ բալիկների համար, այնպես որ կարող եք հանգիստ լինել եւ իհարկե ապահով։ Այո, եւ չենք մոռանում իհարկե, որ այսօր ուրբաթ է եւ լավ տրամադրությունը պետք է մշտապես մեզ հետ լինի եւ երեկոն շատ իդեալական պետք է կազմակերպենք։ Դե իհարկե մինչև երեկոյի կազմակերպելը տեսնենք Ադրինեն ինչ է առաջարկում, որպեսզի այդ ուտեստները զարդարեն արդեն մեր երեկոյան սեղանը։ Շատ բարի, եւս մեկ անգամ կկրկնեմ, թե ինչ ենք պատրաստում այսօր, սիրելիներս, այսօր պատրաստում ենք շատ համեղ, հագեցնող եւ բոլորիս կողմից սիրված ուտեստ, մեզ պետք է հավի աղացած միս, բայց ես թողնում եմ ձեր ընտրությանը, այսինքն նույն ուտեստը կարելի է պատրաստել նաեւ հորթի աղացած փափկամսով, մենք ունենք հավի աղացած միս, այստեղ ես ինչպես հիշում եք ավելացրեցի աղացած սոխ, որի հյութը քամել էի եւ այստեղ
ունենք բազմապիսի համեմունքներ։ Խմելի սունել եմ ավելացրել, չաման եմ ավելացրել, քրքում դասական մեր տարբերակները, կարմիր եւ սև պղպեղ եւ իհարկե աղ։ Այս բոլորը միախառնելով ես պետք է հագնեմ ձեռնոցներս եւ իհարկե ոնց հարկն է հենց այդպես էլ մշակենք այս միսը։ Եվ ինչպես նշեցի, այս ամենը պատրաստելու ենք ամենահեշտ տարբերակով, սիրելիներս։ Եթե դասական տարբերակը ֆարշը, այս խճողակը պետք է շշերի վրա այսպես հավաքենք եւ դնենք կրակին, սպասենք տապակվի, ապա այս պարագայում հենց թավայի մեջ շատ արագորեն կդասավորենք թավայի մեջ եւ արագ-արագ կպատրաստենք, շատ արագ է ստացվելու, չգիտեմ, եթե տեսել եք թեկուզ վիդեոների մեջ այս տարբերակը պատրաստման եղանակը, ինձ թվում է ձեզ ծանոթ է, եթե ոչ, ապա այսօր միասին հաստատ այս կփորձենք եւ տեսնենք, թե ինչ կստացվի։ Ահա, ես ձեռքով սկսեմ խառնել այն, ինչպես նշեցի, այստեղ ավելացրել եմ սպիտակաձավար։ Դուք եթե ձեռքի տակ չկա սպիտակաձավար, ապա պաքսիմատ կարող եք օգտագործել, իսկ եթե ոչ, շատ սպիտակաձավար ինչու եմ առաջարկում, որովհետև շատ այն փափուկ է դարձնում խճողակը, շատ ավելի նուրբ եւ նրբահամ է դարձնում, այնպես որ փորձեք այս տարբերակը։ Սպիտակաձավարը ռուսերենով մանկան է, մանի այս փոշին, այնպես որ բոլորիդ ծանոթ է, կարծում եմ։ Ահա, այսպես, լավ կխառնենք, ինչպես ասացի, կթողնենք մի փոքր հանգստանա մեր խճողակը, այնուհետև յուղի մեջ կտապակենք։ Ցանկության դեպքում կարող եք նաև հավկիթ ավելացնել այստեղ, մեկ հավկիթ, ես երևի թե չեմ ավելացնի, բայց ձեր ընտրությունն է, կարող եք նաև, ինչպես կոտլետի օրինակ խճողակն ենք պատրաստում, այդպես էլ այս տարբերակը։ Ահա, պետք է շատ լավ խառնել եւ իմիջիայլոց, որ ասում եմ թողնենք հանգստանա, դա նշանակում է ամանի երեսը կծածկենք եւ կթողնենք սառնարանում հանգստանա, որովհետեւ սովորաբար տապակվող խճողակները պետք է մի փոքր սառը վիճակում լինեն, որպեսզի շատ արագ յուղի մեջ, այսպես յուղի հետ այսպես ասած միաձուլվեն եւ շատ արագ տապակվեն, որպեսզի լինեն երեսից այսպես չորիկ եւ ներսից շատ նուրբ ու փափուկ։ Այսպես։ Հիմա ես թողնում եմ սա մի կողմի վրա, այսինքն կուղարկեմ իրեն սառնարան։ Այսպես։ Եվ ասեմ, ինչ ենք կողքին մատուցելու։ Քիչ առաջ նշեցի, որ որևիցե խավարտ եմ ուզում կողքին մատուցել եւ դա կլինի բրինձը, իմ ամենասիրելի ուտեստը։ Մի փոքր շատ չեմ պատրաստելու այսօր, պարզապես հուշում այսպես ինչ կարելի է այս տարբերակի հետ մատուցել։ Եվ իհարկե անպայման կողքին պատրաստելու եմ բարբարիս եւ նուշի հատիկներ։ Այս բոլորը կարագի մեջ տապակելու են կամ հալած յուղի մեջ, քանի որ մենք այդ հնարավորությունը ունենք, կտապակենք եւ շատ գեղեցիկ կողքին կմատուցենք։ Եվ չմոռանամ ասել, որ շաֆրան եմ օգտագործելու, ահա դուք գիտեք, այս փոքրիկ ամանը մշտապես ինձ հետ է, այս համեղ յուրահատուկ համեմունքը մենք հենց հիմա կթրմենք, մեզ պետք է այսպիսի աման, դու կարող եք նույնիկ սուրճի գավաթի մեջ այն պատրաստել, մի փոքր լցնում ենք շաֆրանը եւ իհարկե եռացրած ջուր ենք ավելացնում։ Իմիջայլոց, ողջույն Սուր։ Ողջույն Ադրինե ջան։ Տեսնում ես, չէ։ Տեսնում եմ։ Ասում են շաֆրանը ոսկուց թանկ է։ Ոսկու ինքը օրվա ոսկուն համարժեք, այո, գրամին համարժեք, ոսկին որքան օրվա ընթացքում արժեք ունենա, այնքան ունի նաև շաֆրանը։ Մեր ժողովուրդը մի փոքր սխալվել է, այսինքն ինչ որ իրեն մատուցել են, դա է։ Սովորաբար քրքումը շփոթում են շաֆրանի հետ, այս դեղին փոշին շփոթում են շաֆրանի հետ։ Իսկ բայց այնքան կուզեմ լցնեմ ափսեի մեջ, որպեսզի մարդիկ տեսնեն ինչպիսի տեսք ունի շաֆրանը։ Շաֆրանը ծաղիկի միջի թերթիկներն են, այսինքն տեսեք ինչպիսին է շաֆրանը։ Քրքումի հետ, այո, իրականում քրքումի հետ մեծ տարբերություն ունի, երբեք չշփոթեք քրքումը եւ շաֆրանը։
Եվ սա հիմա պետք է թրմենք մենք եռացրած ջրով։ Սակայն կարող եք նաև սառույցով այն թրմել, 2-3 կտոր սառույց, մի փոքր, այստեղ չգիտեմ, մի գրամ, 2 գրամ ուրեմն Հազիվ լինի։ այո, հազիվ լինի։ Քանի որ ես դատարկեցի ամանի մեջ, հենց ամանի մեջ էլ ջուր կլցնենք։ Շնորհակալ եմ։ Իհարկե այն պետք է փոքրիկ գավաթի մեջ թրմել, որպեսզի բերանը ծածկենք, բայց ես շատ ուզում եմ այս process-ը հեռուստադիտողը տեսնի։ Ահա տեսեք ինչ գույն ստացավ, արդեն գույնը տարածվեց։ Այո, կօգտագործենք, որովհետև ամեն դեպքում ոսկուս թանկ է։ Ոսկուս թանկ է, այո, իհարկե, անշուշտ կօգտագործեք։ Ես ինչու այսպես արեցի, որպեսզի հեռուստադիտողը իսկապես տեսնի իրականությունը, որտեղ է թաքնված։ Իսկ բույր ունի։ Այո, յուրահատուկ շատ բույր ունի։ Շատերը ասում են ոնց որ հիվանդանոց գնանք, մի տեսակ բժշկական հոտ է գալիս, ճիշտ է, շատ յուրահատուկ է այն իր բույր, չգիտեմ, իսկապես ինչ որ յուրահատուկ է, ոչ բոլորն են իհարկե սիրում այսպիսի բաներ, բայց շատ արժեքավոր եւ լավ բան է։ Փակենք վրան։ Փակենք, դու շատ հնարամիտ ես։ Դու ես լսեցի, որ ասացիր պետք է փակենք դրա համար։ Այո, դու ճիշտ ես։ Եվ ամենավերջում կզարդարենք այս մեր բրինձը, մեր փլավը կզարդարենք այս շաֆրանով։ Ինչ ենք անում հիմա։ Հրաշք։ Ինչ ենք անում հիմա։ Հիմա ես կզբաղվեմ բրնձով, այսինքն կխաշենք բրինձը, մեր ֆարշը մի փոքր կհանգստանա սառնարան, այնուհետև արդեն կսկսենք իսկական process-ը։ Շատ լավ, եթե ամեն ինչ ասված է, կարող ենք փոքր դադար ունենալ։ Այո, ամեն ինչ ասված է, եթե մեր հեռուստադիտողներին մշտապես ասում եմ, եթե կլինի հարցեր, որոնք կարող են ինձ հետ քննարկել, խոհանոցի հետ կապված, որևիցե ուտեստի հետ կապված, որը ես եմ առաջարկում, ապա մեծ սիրով կպատասխանեմ։ Դուք գիտեք, ես այսպես բաց եմ, հասանելի եմ բոլորի համար։ Դե այս պահին էլ կլինի կարճատև դադար, որից հետո արդեն տաղավարում կողջունենք մեր այսօրվա առաջին հյուրին, իսկ մեր հյուրն է Վիգեն Հովսեփյանը, մնացեք մեզ հետ, որովհետև բավականին հետաքրքիր է լինելու։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ Սուրենը արդեն բոլոր փակագծերը բացեց ու ասաց թե ով է մեր հյուրը եւ թե ինչ հրաշալի զրույց է սպասվում մեզ։ Վիգեն Հովսեփյանն է մեր հյուրը, բարի առավոտ Վիգեն։ Բարի լույս։ Ոնց եք։ Շատ լավ, հիանալի։ Որ ձեր հյուրն եմ, արդեն լավ եմ։ Դուք առավոտյան մարդ եք։ Այո։ Օհո։ Ինչքան էլ զարմանալի է, երաժիշտ եմ, բայց շուտ եմ զարթնում։ Վիգեն, ստեղծագործական կյանքում երկու համերգային պրոյեկտ կա՝ իսպանական ֆլամենկոն եւ հայկական, ժողովրդական, հետաքրքիր ինչ-որ մոտեցումներ, որն է քեզ ավելի հարազատ։ Բնականաբար հայկականն է ինձ ավելի հոգեհարազատ, չեմ ուզում ասեմ իսպանական ինձ հոգեհարազատ չի, եկեք խոսանք այդ երկու պրոյեկտի մասին, որը Նեմրութն է եւ Արմենո ֆլամենկոն։ Նեմրութը շատ ավելի հոգեհարազատ է ինձ, որովհետեւ դա հոգուց է գալիս, արյան մեջ հոսում է այդ ամեն ինչը։ Իսպանականը ինչի եմ ասում այդքան համեմատաբար Նեմրութի հոգեհարազատ չի, որովհետև այստեղ Հայաստանում կատարում ենք այն գործերը, կիսա իսպանական, կիսա հայկական, որը հանդիսատեսին ավելի շատ հաճելի է եւ բնականաբար այն իսպանականի մեջ չեմ կատարում այն սիրուն գործերը, որոնք կարող ենք կատարել, այդ դեպքում հանդիսատեսը չի ընդունում, չի հասկանում։ Դրա համար հայկականը ավելի գերադասելի է այստեղ։ Հայկական եւ իսպանական մշակույթները միքսվող են, մոտ են, նման են կամ կան ինչ-որ տենց ընդհանրություններ, թե ավելի տարբեր են իրենք։ Ունենք ընդհանրություններ, լադային առումով շատ մոտիկ են, իրանք շատ տարբեր են եւ մոտիկ են մեկտեղ։ Ամեն ինչ կարելի է միքսել, եթե ճիշտ մոտենալ հարցին։ Իսպանականն ու հայկականը լինում է միքսել ու մանավանդ մեր դեպքում ունենք գործիքներ հայկական, որոնք շատ հեշտ ներվում են եւ միքսվում են ցանկացած մշակույթի երաժշտությունների հետ։ Եվ քանի որ նշեցիք, որ իսպանական գործեր կան, որոնք Հայաստանում չեք կատարում, բայց գիտեմ, որ հյուրախաղերով շատ եք լինում Իսպանիայում, հենց մեկը, այնտեղ այդ բացի լրացվում։ Բնականաբար այնտեղ երբ առիթ է լինում ելույթ ունենալու, այնտեղ կատարում ես այն գործերը, որոնք իրանց ծանոթ են, որոնք ընդունված են, իրանց կողմից ճանաչված են եւ այնտեղ բնականաբար լավ ընդունվում։ Վիգեն, ֆլամենկոն ինքը ունի շատ հետաքրքիր առանձնահատկություն, հա, ու շատ այսպես գնչուական իսպանական խառնվածքով
գիծ եւ հետաքրքիր մելիզմներ, բայց եթե այդ մելիզմները մի փոքր չափ անցնես, կստացվի ավանդական կլկլանցը, որը այսօր առկա է մեր երկարվեստում որոշ չափով։ Ոնց ես կարողանում ճիշտ պահել այդ գիծը, որ հանկարծ սահմանը չանցնի, որտեղ շատ հեշտ է դրա սահմանն անցնելը։ Իրականում պետքա ապրել Իսպանիայում, պետքա շատ լսել այդ երաժշտությունը եւ պետքա կոկորտով գտնել Սենց չի լինում են ինձ Առավոտը քեզ շատ է նայում։ Պետքա կոկորտով գտնել այդ խաղիկների, մելիզների տարբերությունը մեկը մյուսից ինչպես է տարբերվում։ Քո ասածից պես շատ հեշտ է, միանգամից հիմա այսպես չեմ կարող բացատրեմ ինքը ոնց է, բայց արևելյանն ու իսպանական մելիզմները իրանք երկուսն էլ կարելի ասել արևելյան սերում ունեն, որովհետև իսպանական երաժշտությունն էլ էլի այդ ամեն ինչը գալիս է արաբական մշակույթից ազդեցությունից։ Այո, բայց իրանք շատ տարբեր են, իրանք շատ նման են, բայց շատ տարբեր են։ Եվ մի փոքր փոփոխության դեպքում եւ մենք ունենք շատ ընկերներ, գոլեգաներ այստեղ, ովքեր փորձում են երգել իսպաներեն, միգուցե հանդիսատեսը չի նկատում, իրանք էլ կարողա չեն նկատում, բայց շատ արևելյան է ստացվում, այլ ոչ իսպանական։ Այդ խաղիկների տարբերություն։ Մի փոքր շեղում եւ արդեն դառնում արևելյան։ Թիմը ամբողջությամբ երիտասարդներից է բաղկացած եւ ձեր հարցազրույցներում բազմիցս նշում եք, որ նորարարությունը շատ մեծ տեղ ունի թիմում եւ այդպես վերցնում եք հայկական ազգային հին ժողովրդական երգեր ու նոր մատուցմամբ եք ներկայացնում։ Ինձ հետաքրքիր է եւ երգին դիպչում ես, այսինքն նորարարություն ես իր հետ անում։ Իրան չես փոխում։ Երգը։ Այո։ Երգը աշխատում ենք չփոխել, երգը փոխվում է մենակ սենտիմենտալ եւ հոգուց կարող է ինչ-որ փոփոխություն գա, դու ես մասը փորձես մի քիչ այսպես բանես, բայց ընդհանուր հիմքը երգի պահպանվում է։ Իսկ ինչ վերաբերում է գործիքավորմանը, գործիքավորումը լրիվ ազատ ենք անել ամեն ինչ։ Մենք անում ենք մեր ոճով, մեր սիրած տարբերակով։ Օրինակ ինչ-որ ռոք խումբ անում է իր սիրած տարբերակով, բայց ես կողմ եմ, որ երգի էությունը քիչ փոփոխվի։ Եթե մեղեդին էսպես է, մենք մի փոքր սահման ունենք շեղվելու այդտեղից։ Այ երեք հենց համերգներ, հա, եւ իսպանա-հայկական այդ տրամադրություններ ինձ ինչն է շատ հետաքրքիր, որ դու նաեւ ընդհանուր ծրագրի մեջ ներառել ես երգեր, որոնք մեզ համար, հա, 6-8 տարբերակներ են, անապատի արևը եւ այլն, բայց հետաքրքիր փոխվել էր այդ ամեն ինչը եւ ստացել էր իսպանա-հայկական ինչ որ տրամադրություն։ Դա լադային փոփոխության արդյունքում է դա լինում։ Օրինակ համար Ես այժմ մեղեդին անապատի արևի օրիգինալը չեմ էլ հիշում, ոնց էր երգվում։ Անապատի լա Այսպես է, մենք երգում ենք անապատի արև, անապատի։ Այստեղ նրիվ գնաց ուրիշ է, հայ Իսպանիա գնաց։ Այդ փոքր փոփոխությունների արդյունքում դու կարող ես հնչողությունը սարքես իսպանական եւ բերես հայկականի մեջ։ Եվ իհարկե բոլորի կողմից շատ հայտնի ջիվա, հոփ։ Շատ լավն է։ Դե իրականում մենք այս ծրագրին եկանք այն բանի պատճառով, որովհետեւ ես երկար ժամանակ փորձեցի անել այն երաժշտությունը, որոնք իմ սրտով էր, որոնք հայտնի են Իսպանիայում, հետո հասկացա լսարանը սիրում է լսի այն ինչ որ իրան է հաճելի եւ բնականաբար մենք քանի որ ունենք իսպանական ուղղվածություն, այդ ամեն ինչը տեղավորեցինք իսպանականի մեջ եւ մեր բոլոր գոլեգաներն էլ այսօր ակումբներում թե իրանց գործունեության մեջ հիմա շատ տարածված է cover տարբերակը։ Բոլորը անում են cover-ներ, ամեն մեկը իր տարբերակով եւ մենք ընտրեցինք մեր Armeno Flamenco տարբերակը։ Այո, բայց բավական հետաքրքիր է ստացվել։ Շնորհակալ եմ։ Իսկ կան նոր երգեր, որ հիմա դեռ գործիքավորման փուլում են, փոփոխության փուլում են։ Կան հիմա Armeno Flamenco-ն update-ի շրջանում է։ Մենք հեսա նոր ծրագիրը, նոր մասը պետք է սկսենք փորձել եւ բնականաբար միշտ աշխատում ենք այդ ուղղությամբ։ Իսկ հյուրախաղեր առաջիկայում։ Դեռ հստակ չէ, բայց առաջարկներ կան, աշխատում ենք այդ ուղղությամբ։ Երբ հունվարին եղանք Միացյալ Նահանգներում, շատ հետաքրքիր անցավ։ Որ ծրագրով եղաք։ Armeno Flamenco-ով։ Նեմրութով ցավոք սրտի ես չեն հրավիրում։ Բայց ես մտածում եմ ավելի Նեմրութով կգնան, չէ՞, Միացյալ Նահանգները ավելի։ Ես շատ կուզեի, որ Նեմրութը ավելի շատ աշխատեր, բայց դեռ որ մենք նախընտրում ենք ավելի ժամանցային ծրագրեր։ Ոչինչ, այդ օրն էլ կգա։ Երեք բավական հետաքրքիր բան եղավ, հա, համերգի ժամանակ, եղավ ամուսնության առաջարկություն։ Այո, որի համար շատ ուրախ եմ։ Այո, եւ հենց այդ process-ի համար հատուկ արդեն ներկայացվեց Սիրում եմ երգը Հայկոյի։ Բավական հետաքրքիր, հաճախ է նման բաներ լինում համերգներին։ Առաջին անգամ էր, ճիշտ ասած իմ համերգների ժամանակ, ու այդ երգի
ժամանակ շատ եմ տեսել, որ բավականին տարածված է, բայց իմ համերգի ժամանակ առաջինն էր ու բնականաբար ես գիտեի, որ այդպեսի բան է լինելու, ինձ ասել էին արդեն։ Մենք հիմնականում միշտ կատարում ենք կենթանի կատարմամբ այդ ամեն ինչը, բայց քանի որ պետք է լիներ ամուսնության առաջարկ, ես գիտեի իրանք լսել են այդ երգը այն ձևով ոնց որ YouTube-ում է բան, ասեցի, այսօր մինուսով երգենք, որ մի քիչ ավելի տրամադրությունը չփոխվի։ Իսկ զույգը ձեզ ծանոթ էր։ Համերգներին էի հանդիպել, եթե չեմ սխալվում։ Շատ լավ, Վիգեն, ծրագրերի միքսերը արվում է խմբի համաձայնությամբ, թե ինչ որ մեկի կողմից առաջարկվում եւ հետո արդեն։ Հիմնականում ես եմ ընտրում, բայց բնականաբար խմբի հետ խորհրդակցում ենք, կարծիքները հարցնում ենք, բոլորը իմ ընկերների, իմ հարազատներն են, հաստատ ինչ որ չկա այնտեղ։ Իսկ որտեղից է գտնում, որ ինչի եմ սա ասում, որովհետեւ հատկապես հայ նայած Նեմրութի ժամանակ այնպիսի գործեր է կատարում, որոնք շատ լսված չեն, բայց շատ հետաքրքիր գործեր են, շատ։ Նեմրութի ժամանակ ես մտածում եի Արմենո ֆլամենկոյի մասին է խոսքը։ Նեմրութի ժամանակ բնականաբար բոլորս խորհրդակցում ենք, ամեն մեկս ունենք մեր երկերի pašարը։ Երբ որ առիթ է լինում փորձ անելու կամ ինչ որ բան դնելու, խորհրդակցում ենք, որ երկն ալավ, որ ու ցանկացած երկ որ վերցնենք, հաստատ լավ է լինելու, որը քիչ լսված է։ Իդեպ այս տարվա մեջ կա առաջարկություն ու շատ հնարավոր է որ ստացվի, որ երկրորդ ձայնասկավառակը կսկսեմ ձայնագրել ու շատ եմ ուզում, որ լինի կոմիտաս ու հենց ուղղվածությունը լինելու այն երգերը, որոնք դեռ կատարված չեն, էլի, որովհետև ես ինչ ստեղ եմ միշտ կորում եմ դրա մասին, որ կոմիտաս հայերը ընդունում են մի կերպ, բայց կոմիտասը շատ ավելի մեծ է, քան այն ինչ որ ներկայացվում է, կոմիտասի մշակած գործերը, որը մինչև օրս կատարվել է ու կատարվում է, շատ գեղեցիկ է, բայց իրանք շատ են կատարվել ու կոմիտասը իր կյանքի ընթացքում չէր հասցնելու մշակել բոլոր այն գործերը իր ձևով, ոնց որ իր համեմատ իր գրառածների եւ մենք ունենք բավականին մեծ ժառանգություն, 5 գիրք, 4 գիրք, որոնք երգեր են, որոնք մեծ ամասնությունը կատարված չի ու ծանոթ չի հանրությանը։ Եվ եթե հնարավոր լինի, իհարկե կան աշխատանքային process-ներ, որ պետք է հետազոտվի, տեսնենք ինչա ոնց է։ Ես շատ կուզենամ այդ երգերից գոնե 10 երգ ներկայացնեմ հանրությանը ու լինի կոմիտաս։ Կոմիտասի այն հատվածը, այն մեծ հատվածը, մի հատ փուճուր մաս, որ դեռ ներկայացված չի հանրությանը։ Մի քիչ եթե ավելի հետ գնանք ու հասկանանք թիմը ոնց է ձևավորվել, որովհետև ոնց հասկանում եմ, հստակ մարդիկ են ու չեն փոփոխվում երբևէ։ Միշտ նույն թիմն է, նույն մարդիկ։ Նեմրութի մասով թիմը, այ Նեմրութը ծնվել է շատ պատահաբար, Նեմրութը երբ որ առաջացավ, եկել եմ ես, Նորայրը, ընկերս, Դուդուկահար եւ Արթուրը Բալջան, երեքով ենք։ Իրականում սկզբից ես ուզում եի մենակով որ գիտարով նվագի, ասի չէ լավ մենակով ոնց կլինի, գոնե մի հատ դուդուկ, հետո ասեցի լավ, գոնե մի հատ ինձ հարվածային լինի։ Հետո մեզ միացավ Նարեկը Գասպարյան Թավջութակար, հետո Գրիգորը միացավ մեզ եւ այս վերջում արդեն որոշեցինք, որ այն վերջնական հիմա ունենք երկու հարվածային, Ստեփան Տերղևոնձյանը, Ավետը Մարգարյան եւ շատ հետաքրքիր բան ենք ստացել հիմա։ Այն որ վերջնական է արդեն ինքը։ Այսինքն ընթացքում համալրվեց։ Ինքը ընթացքում է եղել, ինքը տենց մի անգամից բան չի եղել էլի։ Որովհետեւ ես որ Իսպանիայից եկա այստեղ, Իսպանիայում ունենք հայկական ծրագիր նվագում ենք Half Folk Trio-ով եւ Բարսելոնա Ethnic Band-ով եւ բավականին մեծ բաց կար իմ մեջ, երբ որ եկա Հայաստան, բնականաբար երգում ենք ակումբներում եւ այդ սիրուն հատվածը չկար։ Հայկական երաժշտության եւ կամաց ինչ որ տարիների հետո 17-18 թվին էր ոնց որ կազմվեց արդեն Նեմրութը։ Եվ քանի որ մենք ժամանցային առավոտյան հաղորդում ենք, մի քիչ էլ Վիգեն Հովսեփյանին բացահայտենք ընտանիքում, հետաքրքիր է երեխաներից ով է ձեր ուղղությունը վերցրել։ Դեռ որ չեմ կարող ասեմ, բայց երկուսն էլ շատ երաժշտական են, հա։ Մեկը պարում է, մյուսը նվագում է։ Այդ շատ են սիրում երաժշտություն, անգամ լինում է, որ իրանք են մոտենում, ասում են «Պապա կամ մամա, միացրեք լսենք այս ինչ երաժշտությունը» ու աշխատում ենք միշտ լավ բաներ միացնենք, որ լսենք։ Իսկ ներդաշնակ ընտանիքի բանալին որն է կամ ինչն է կարևոր։ Միմյանց հասկանալը բնականաբար։
Իսկ Իսպանիայում նշեցի, որ այնտեղ հայկական ռիթմերը հնչում է որոշակ չափով։ Հա ինձ հետաքրքիր, քանի որ մենք մի փոքր այսպես ունենք այն մեծ ժառանգությունը, էթնիկա, որը նաև ունեն իրենց պատմության Իրանք ընթացքում։ այդքան չունեն, բայց Դե գոնե որոշակի չափով ունեն ինչ որ բաներ։ Ինձ հետաքրքիր իրանք ինչպես են ընկալում սա, մեր երաժշտությունը, մեր էթնիկ գործերը։ Մեր երաժշտությունը իրականում մենք ցավոք սրտի չենք կարողանում լսել ուրիշի ականջով, բայց կարանք ինչ որ եզրահանգման գանք, ինչ որ դեպքերից հետո, որովհետև մեր երաժշտությունը մի հատ ուրիշ աշխարհից ինչ որ բան է։ Իրանք որ լսում են հայկական երաժշտություն ու ճիշտ մատուցված, իրանց համար չգիտեմ ինչա կատարում, հոգիները խառնվում է իրար, սկսում են լացել։ Սենտիմենտալ ինչ որ հետաքրքիր բան է առաջանում, որովհետև մի անգամ եղել է ես նվագել եմ, ինչ որ իսպանացի սկսել է հուզվել է։ Ասել եմ, բայց դու ոչ բառ ես հասկանում, ոչ բան, ինչի։ Ասում է, չէ, ասես չեմ կարող բացատրեմ ինչի հետ է կապված, բայց ձեր երաժշտության մեջ կա մի հատ մոգական ինչ որ բան, որ մեզ դուր է գալիս։ Հետո ունենք ընկերոջս շենքում ինչ որ հարևան ուներ, ով դուդուկ էր լսում բարբերաբար, հա, որը մենք անգամ չենք լսի, այն որ մեր շատ տարիներ առաջ այդ ժամանակ այդ երաժշտությունը համարվում էր թաղման երաժշտություն։ Այդպիսի կարծրատիպեր կային Հայաստանում այն ժամանակ, բայց իսպանացիները լսում են, անգամ իսպանացիները բացի հայկական երաժշտությունից իրանք շատ սիրում են նաև արևելյան եվրոպացիները։ Այն ինչ որ մեր համար թվում է, վայ, ես ինչա, նո, իրանք լսում են, իրանք այդ բանը չունեն, թշնամական վերաբերմունքը չունեն արևելյան երաժշտությունը։ Դե եթե չի աղավաղվում, հա արաբական ելևէջների մասին է խոսքը, եթե չի աղավաղվում, ապա գոնե ինչ որ չափով հնարավոր է, բայց եթե աղավաղվում է եւ դարձնում է անհասկանալի, ամեն մեկը իմ կարծիքով ամեն մեկը եթե կատարում է իր ազգի երաժշտությունը, իր ձևով, իր հոգով, դա արդեն ընդունելի է։ Շատ լավ, Վիգեն ջան, ուզում եմ քեզ նվիրել նաև Իջևանի գինեգործանի կողմից Կարմիր չորգինի Սարգոն, որովհետև Իսպանիա գինի տրամադրություն եւ երաժշտություն է ամեն ինչը շատ հարազատ կարող է քեզ լինել եւ ուզում եմ նվիրել Տրամոնտինա բրազիլական բրենդի կողմից ներկայացվող խանութային պարագա, որը շատ կարեւոր է Հայաստանում ներկայացում եւ հատուկ ծածկույթով է պատված, որ իրա չեն վերցվում, չեն հավաքում թունավոր բակտերիաները։ Շնորհակալություն։ Սա նույնպես քեզ եւ քանի որ դու երաժշտության մարդ ես եւ երաժշտությունը միշտ կա քո կյանքում եւ հատկապես այս երգը, հենց այս երգի ներքո 3 սիրո խոստովանություն կատարվում, ասեմ, որ սրանք արև բացիկներն են, որտեղ ներառված են հայտնի ֆրազեր, սիրված երգերից եւ բանաստեղծություններից, որոնք նախատեսված են սիրելի մարդկանց ծաղիկների կամ նվերների հետ նվիրել։ Այստեղ Հայկոյի երգն է, հա, սիրում եմ քո աչքերում, սերն իմ սիրուն է, ինչպես երեք դու արդեն շատ գեղեցիկ ներկայացրեցիր, որի ներքո էլ արվեց ամուսնության առաջարկ։ Սա քեզ սիրելի մարդուն նվիրելու համար։ Շատ Շնորհակալություն, քեզ հաջողություններ, կսպասենք ելի մեր եթերում։ անպայման։ Յանա, Շնորհակալ եմ։ Այս պահին կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք։ Եվս մեկ անգամ բարի առավոտ սիրելի հեռուստադիտողներ ջան, միացեք մեզ, որպեսզի իմանաք օրվա բաղադրատոմսը։ Սիրելիներս, ինչ ենք պատրաստել, այսինքն պատրաստում, դեռ չենք ավարտել մեր պատրաստման process-ը, շատ համեղ կերակուր։ Հենց հիմա մեր խճողակը սառնարանից կբերեմ ու կպատմեմ դրա մասին։ Ահա, մենք այսօր պատրաստում ենք ուրեմն հավի աղացած մսից քաբաբի տարբերակ, մենք բոլորս շատ սիրում ենք քաբաբ ուտեստը եւ այս տարբերակը թավայի մեջ է պատրաստելու, ոչ թե կրակի վրա իսկական տարբերակը, այլ շատ պարզ տնական խոհանոցային տարբերակ։ Ինչ եմ արել այստեղ։ Ուրեմն մենք ունեինք հավի աղացած միս, այստեղ ավելացրեցի ջրքամված սոխը, հյութը պետք է լավ քամել, այնուհետև ավելացրեցի սպիտակաձավար, դուք կարող եք փոխարինել պաքսիմատով եւ իհարկե համեմունքներ, բազմապիսի համեմունքներ։ Սիրելիներս, ներողություն եմ խնդրում այս պահին։ Ահա, սա բրինձն է, սրան կանդրադառնանք։ Ուրեմն ավելացրեցինք բազմապիսի համեմունքներ, բայց ես ուզում եմ այստեղ նաև նշել եմ ամենասկզբում, որ կարելի է նաև կանաչի ավելացնել, ուզում եմ ավելացնել մի փոքր մաղադանոց, ահա, եւ ինչպես նշել եմ, պետք է ավելացնենք մի քիչ էլ պղպեղի մածուկ, որ ավելի համեղ ստացվի մեր այսօրվա ուտեստը։
Այսպես։ Իհարկե պղպեղի մածուկը դուք գիտեք ընդհանրապես պահածոները ես օգտագործում եմ Իջևանի գինու պահածոների գործարանի տեսականուց եւ այս տարբերակը հենց այդ տեղից է։ Այսպես, հիմա փորձեմ խառնել այն եւ սկսենք իսկական process-ը։ Մինչ այս խճողակը կպատրաստենք, ասեմ, որ այստեղ բրինձը արդեն ջրքամվեց, ահա ես անում եմ ուրեմն քաշովի տարբերակը, ոչ թե քամովի, այլ ասում են քաշովի, այսինքն ջուրը կքաշվի իրեն, կգոլորշիանա եւ իհարկե կպատրաստվի մեր բրինձը։ Բայց քանի որ մենք նաեւ երկար խոսեցինք շաֆրանի թրմելու մասին, ընդհանրապես շաֆրանի մասին, այստեղ ես տեղափոխեցի այս փոքրիկ ամանի մեջ, որպիսի տեղադրեմ։ Ահա տեսեք, ինչ ենք անելու հիմա։ Մի փոքր փոսիկ ենք բացում մեր բրնձի մեջ եւ այս ամանիկը տեղադրում ենք այնտեղ, այսպես, որպիսի շատ այս գոլորշիով թրմվի, շատ ճիշտ եւ համեղ ստացվի մեր թուրմը։ Կրակը լավ իջեցնում եմ եւ իհարկե կացայի բերանը ծածկում ենք, թողնում ենք մարմանդ կրակի վրա եփվի։ Կարող եք նույնիսկ այս կափարիչը ծածկել սրբիչով, շատ ավելի լավ այդ process-ը կկատարվի եւ իհարկե գազօջախին կարող եք տեղադրել հատուկ նախատեսված թիթեղը, որը չի թողնում որպեսզի այրվի, որևիցե ուտեստ։ Անցանք առաջ, սա խառնում ենք եւ իհարկե արդեն պետք է տեղափոխենք թավայի մեջ։ Իսկ այդ ընթացքում կարելի է ես օգտագործելու եմ այս թավան, սա էլ մեր մյուս գործընկերոջ առաջարկն է, որը շատ հարմարավետ է, շատ գեղեցիկ է նաեւ ու շատ թեթև Ժողովուրդ ջան, չգիտեմ, համարյա թերթի թեթևությամբ, այսպիսի թեթև թավաներ կամ կաթսաներ ես երբևէ չէի տեսել, բայց Տրամոնտինա, բրազիլական ֆիրման Տրամոնտինան առաջարկում է այսպիսի հարմարավետ պարագաներ խոհանոցի համար նախատեսված։ Ահա, ես հիմա էլի ձեռքով կխառնեմ եւ կտեղափոխենք թավայի մեջ։ Այստեղ մի փոքր բուսայուղ կլցնեմ։ Ձեռքով այսպես բուսայուղը կտարածեմ թավայի ամբողջ տարածքով։ Հիմա գթալը հանգիստ թողնենք եւ ձեռքով խառնենք, այսպես, որպեսզի բոլոր համերը միախառնվեն, ասեմ, որ մեր խճողակը բավականին սառն է, ինչը շատ կարևոր է այս պայմաններում, այս պարագայում։ Ես արդեն հասկանում եմ, որ գնալով այսօր մեզ շատ համեղ բան է սպասվում։ Այո, ես հիմա ձեռքս մի փոքր այսպես յուղի օգնությամբ այս խճողակը կպատրաստեմ ու ամբողջությամբ պետք է տարածենք այն։ Սա ամբողջությամբ տապակվելու է։ Կխնդրեմ մի փոքր, եթե կարելի է յուղ շատ զգուշությամբ, չեմ ուզի քեզ իհարկե անհարմարություն պատճառեմ, բայց մերսի, շնորհակալ եմ, բայց այստեղ փաստորեն երկրորդ անձնավորության օգնություն պետք է գալիս։ Ես ճիշտ ժամանակին եկա ադրին։ Այո, ես զգացի, որ այդ օգնության կարիքը կա։ Ճիշտ ժամանակին եկար։ Սա այսպես տապակվելու է։ Այո, շատ հետաքրքիր է լինելու, դեռ հետաքրքիրը արժևում է։ Մենք հիմա պետք է ձևավորենք այն, որպեսզի ստանանք քյաբաբիկներ։ Շատ հետաքրքիր է լինելու։ Այսպես գեղեցիկ դասավորում ենք, հարթեցնում ենք։ Ահա, որպեսզի հավասար լինի, այստեղ իսկապես ձեռնոցը, այս պարագայում ձեռնոցը շատ օգնում է, որպեսզի հանգիստ աշխատենք։ Հարթեցնում ենք, հավասար բոլոր տարածքները դասավորում ենք, այսպես։ Կարծում եմ լավ է արդեն, հուսով եմ։ Եվ հիմա կսկսենք այս գթալի օգնությամբ, սա տեղափոխեմ, որպեսզի մեր հեռուստադիտողների համար տեսանելի լինի։ 1 րոպե շատ բարի։ Վերջ։ Մենք այս ուրեմն գթալիկի օգնությամբ այսպիսի գծեր ենք անում։
Այսինքն այսպես ասած կիսում ենք։ Այսպես։ Ահա։ Հիմա այսպիսի հատվածով այսպես գծիկներ ենք անում, որպեսզի ստանա իսկական քյաբաբի տեսք։ Ես այդքան էլ մեծ սիրահար չեմ քյաբաբի, բայց հավի տարբերակով եւ նաեւ ծովախեց գետնի տարբերակով շատ համեղ է ստացվում։ Այո։ Ամեն բան պարզ է կարծում եմ, արդեն կդնենք գազ օջախի վրա, հենց սկսի տապակվել մեր ուրեմն այս մսիկները, մենք կտեղափոխենք այսպիսի կշրջենք, հերթականությամբ կշրջենք, որպեսզի մյուս հատվածներն էլ տապակվեն։ Շատ հեշտ տարբերակ է եւ շատ համեղ։ Ու ինչի առաջարկեցի այս ամենը, որովհետեւ արդեն հանգստյան օրերը մոտեցան, ես կարծում եմ վաղը մյուս օրը կարող եք տան անդամների համար այս համեղությունը պատրաստել։ Քանի րոպե է պետք տապակվելու համար? 15-ից 20 րոպե դեռ գործ ունենք անելու այստեղ, որպեսզի մյուս երեսն էլ տապակվի, հանգիստ եփվի, տապակվի, մի խոսքով դեռ ժամանակ ունենք։ Հետո արդեն Հաջորդ հատվածում արդեն ինչպես գիտես, մենք բրինձ ենք պատրաստել ու բրինձը ուզում եմ մատուցել, այո, շաֆրանի սոուսով, նուշով եւ բարբարիսով։ Շատ լավ, այս մասին արդեն հաղորդման երկրորդ հատվածում կխոսենք, հիմա կարճ դադար կլինի ու կվերադառնանք եթեր։ Մնացեք մեզ հետ։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ ժամանակն է, որպեսզի խոսենք առողջ ապրելակերպի մասին։ Իսկ այս հարցում մշտապես մեզ օգնում է Hills սպորտային համալիրը։ Հենց հիմա մեր եթերում առավոտը Hills-ում էջն է։ Ողջույն, առավոտը Hills-ի շրջանակներում ես Hills սպորտային համալիրի փակ լողավազանն եմ։ Իհարկե, օրվա ընթացքում աշխատանքը լինում է շատ լարված եւ շատ հետեւողական։ Եվ լինում է ժամանակ, երբ ուզում ես մի փոքր թուլացնել նյարդերդ։ Սա ամենահարմար ու հրաշալի տարբերակն է, քանի որ ջուրը ամբողջությամբ թուլացնում է նյարդերը եւ կոփում մկանները։ 25 մետրանոց լողավազանն ապահոված է նորագույն ֆիլտրման ուլտրամանուշակագույն համակարգով, երաշխավորելով մաքուր եւ անվտանգ ջուր։ Այստեղ կարող եք օգտվել ինչպես անհատական, այնպես էլ խմբային մարզումներից, թե մեծերի, թե փոքրերի համար։ Իսկ ինչու ընտրել լողը։ Լողալիս աշխատում են մարմնի բոլոր մկանները, այրելով այնքան կալորիա, որքան վազքի ժամանակ։ Այն բարելավում է թոքերի աշխատանքը, կարգավորում արյան ճնշումը եւ նվազեցնում սիրտ-անոթային հիվանդությունների ռիսկը։ Միևնույն ժամանակ լողը հանգստացնում է, ազատում ստրեսից ու լիցքավորում նոր էներգիայով։ Լողալուց հետո անցնում եմ ջակուզիին։ Տաք ջուրը եւ ներսող ալիքները հրաշալիորեն թուլացնում են մկանները, բարելավում արյան շրջանառությունը եւ պարզապես աներևակայելի հաճելի զգացողություն են պարգևում։ Իսկ վերջնական թուլացման համար ֆինական սաունան։ Այստեղ մարմինը մաքրվում է տոքսիններից, ուժեղանում է իմունային համակարգը, իսկ մաշկը դառնում է թարմ եւ առողջ։ Այսպիսի սկիզբը երաշխավորում է էներգիայով լի, առողջ ու դրական օր։ Դե ինչ, այսօր Hills սպորտային համալիրի փակ լողավազանում ես նախընտրեցի պարզապես ազատ լողալ։ Ուզում եմ նշել, որ հենց այստեղ կա խմբակային պարապմունքների մի ամբողջ ցանկ։ Ընտրեք ձեզ համար ամենահարմար տարբերակը եւ վայելեք ջուրը եւ նրա բոլոր առավելությունները։ Սուրենը այս առավոտ եւս մեզ բոլորին մոտիվացրեց եւ առաջարկում եմ իհարկե անպայման գնալ Hills սպորտային համալիր, ի դեպ այնտեղ 73-ից ավելի խմբային մարզումներ կան եւ թե հանգիստը եւ թե առողջ ապրելակերպը ապահոված է։ Այո, օրվա ցանկացած պահ պետք է օգտագործել մաքսիմալ լավ տրամադրությամբ եւ հենց տրամադրվել եւ առողջ ապրելակերպին եւ առողջ մտքին։ Աշխատանքային օրերը գրեթե բոլորն արտանում են վատ տրամադրությամբ, բարի առավոտ ու լավ օր ունենալու համար կարեւոր է արտանալ ժպիտով, դրական զգացողություններով, բարի լույսը լավ տրամադրություն ու ժպիտ է հարազատներին դիմավորելով ժպիտով, ժպտալու եւ իհարկե հայլում մեր ձեր արտացոլանքին, ինքներդ ձեզ լավ օր մաղթելու մասին է հաջորդիվ մեզ մոտ, խնդրեմ։
Բարի առավոտ իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, ձեր հետ ես եմ Պայծառատեսանի Գրիգորյանը եւ եկել եմ իմ բարի խորհուրդներով։ Ինչպես անենք, որ օրը սկսվի բարեհաջող, մեր առավոտը լինի յուրահատուկ, եթե մենք մեր քնից արթնանում ենք եւ սկսում ենք մեզ անիծել ու ասել հետեւյալ խոսքերը. ինչու լույսը բացվեց, չէ որ ես նորից դժբախտ եմ, անհաջողակ եմ, միայնակ եմ, երջանկություն չունեմ եւ սկսենք ինքներս մեզ անիծել, ինքստինքյան արդեն մեր մոտ լինելու են լուրջ խնդիրներ, որովհետև իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, յուրաքանչյուր խոսք ունի ուժ, թե լավ, թե վատ, իսկ վատը ավելի շուտ է ընկալվում, չի կարելի, երբ լույսը բացվում է, մենք ամենաառաջինը պետք է շնորհակալություն հայտնենք Տիրոջից եւ ասենք. Փառք քեզ Տեր Աստված, որ մեզ խավարից լույս հանեցիր, շնորհակալ ենք եւ կոհանում ենք։ Իսկ թե ինչ է պետք մեզ անել, որպեսզի մեր օրը լինի հաջողակ, մենք գնանք յուրահատուկ աշխատանքի, չունենանք խնդիրներ, մեզ շատ քիչ բան է անհրաժեշտ։ Նախ մենք ինքներս պետք է վստահենք մեր ուժերին, մեր հույսը տնենք միայն Աստծո վրա եւ հեռու մնանք չարական կապանքներից։ Շատ հաճախ լսում եմ, որ ասում են Տիկին Գրիգորյան, մենք աշխատանքի գնալուց առաջ մեր վրա խփում ենք այսպես կոչված աչքահուլունք կամ այսպես սոխի սխտորի կլեպով ինչ որ սարկած բաներ, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ ջան, չի կարելի նման բաներ, դա արդեն չարից է, Աստծուց չէ։ Եթե մենք մեր վրա խփում ենք չարական կապանքներ, աչքահուլունք, ինչպես մենք կարող ենք հաջող լինենք, առողջ լինենք կամ շատ հաճախ մի թանկանոց մեքենա ենք վարում, դա Աստված բոլորը վարեն, բայց այսպես վրան կախում ենք աչքահուլունք ու ասում թող այս աչքահուլունքը մեզ պահի ու պահպանի, բայց չէ որ այդ աչքահուլունքը քրիստոնյա ազգինը չի, դա մուսուլման ազգինն է եւ դա չի կարելի բերել տուն, կախել մեքենայից ու հետո ասենք վայ, այս ինչի մենք դժբախտացանք, այս ինչի մենք այսպես անհաջողակ եղանք, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ ջան, յուրաքանչյուր հաջողություն, յուրաքանչյուր երջանկություն գալիս է Աստծուց։ Հիշենք մենք Հոբին, նա ինչպես շատ հավատում էր Տիրոջը եւ ինչ արեց Սատանան, վերցրեց նրան, պատժեց, ձեռքից խլեց ամեն ինչ, նույնիսկ երեխաներին, բայց ինքը երբեք չչարացավ եւ Աստծուն չանիծեց։ Մեր նման մարդիկ նույնպես Աստծո ծառաներն են, չի կարելի վերածել չարական կաբանքների, ասել վայ չարից է, վայ Աստծուց չէ։ Այն դեպքում կլինի չարից, եթե ցեզ ասեմ, գիտեք ինչ, պետք է ցեր դրա վերևը խփեկնալեր, այսպես կոչված փուշեր, սխտորներ, ասեղներով դա հանում թողնում ենք մի կողմ։ Անցնենք մեր բուն թեմային, մեր օգտակար խորհրդին, թե ինչպես կարելի է անել, որ յուրաքանչյուր առավոտ, երբ որ մենք արթնանանք, մեր գործերը լինի հաջողակ։ Մեզ ընդամենը հարկավոր է մեր ծորագի ջուրը, վերցնում ենք մեկ բաժակ մեր ծորագի ջրից, իմ շատ սիրելի հետևորդներս, կարող ենք վերցնել շաքարավազ, եթե մաքուր մեղր չունենք, մեկ գդալ շաքարավազը լցնում ենք մեր բաժակով ջրի մեջ եւ ասում հետեւյալ խոսքերը. ոնց մարդն առանց ջուր չի ապրում, մեղուն առանց քաղցր, առանց մեղր չի լինում, այդպես էլ հաջողությունը, երջանկությունը, գումարը, սերն ու միությունը թող առանց ինձ, իմ ընտանիքից հեռու չլինի։ Այնուհետև այս քաղցր ջուրը խմում ենք, մի քիչ էլ շաղ ենք տալիս մեր դրսի դրատիմաց եւ գնում մեր ուզած ճանապարհով։ Քանի որ ջուրը ամենաուժեղ հաղորդակցման միջոցն է տեզերքի հետ, ինչպես գիտեինք, Հիսուսը ջուրը դարձրեց գինի եւ այդ առումով էլ ջուրը կոչվում է ամենահզոր, ամենաուժեղ միջոցը։ Սա անվտանգ փորձություն է եւ սա չի կարող համարվել ոչ մի կախարդություն, ոչ մի չարություն, իմ շատ սիրելի հեռուստադիտողներ ջան, յուրաքանչյուրի առավոտը թող լինի բարի, խաղաղ եւ թող բոլորիդ հետ լինի Տիրոջ լույսը, հույսը, սերն ու ջերմությունը։ Իսկ այն մարդիկ, ովքեր ունեն իմ կարիքը եւ ուզում են, որ ես իրենց օգնեմ, կարող են զանգահարել 077 49 48 28 հեռախոսահամարով կամ կարող են զանգահարել 098 80 89 30 հեռախոսահամարին։ Մեծ սիրով կպատասխանեմ ձեզ եւ կօգնեմ ձեզ։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, որ դուք ինձ լսում ու հետևում եք եւ թող բոլորիս առավոտը նորից ու նորից լինի հաջողակ եւ բոլորիս հետ լինի հույս, հավատ եւ սեր։ Եվս մեկ անգամ բարի առավոտ, իհարկե շնորհակալություն լավ խորհուրդների համար եւ իհարկե լավ օրը շարունակելու համար բարձր տրամադրությամբ եւ արդյունավետ նաեւ օգնում է մեզ խոհանոցը։ Մենք պետք է լավ սնվենք եւ այսօրվա առաջարկը շատ տեղին է կարծում եմ։ Խորհուրդ եմ տալիս, բնականաբար այսօր գուցե չհասցնեք, բայց վաղը կամ մյուս օրը անպայման այս համեղ ուտեստը պատրաստեք եւ վայելեք ընտանիքով։ Սիրելիներս, ինչ ենք
կարել, արդեն մեր քյաբաբները տապակվել են, ես շրջում եմ հաջորդ երեսն էլ տապակվի, բավականին լավ է տապակվել, կարմրել են արդեն, կարմրաթուշիկ են դարձել, ահա այսպես, եւ այս մի երեսն էլ շրջենք, ահա այսպես։ Տեսեք որքան գեղեցիկ է ստացվել մեր այսօրվա ուտեստը, հավատացում եմ շատ հեշտ տարբերակ է եւ շատ համեղ։ Հիմա տեղափոխում եմ նաեւ մեր բրինձը, ուզում եմ տեսնեք թե ինչպիսի տեսք ունի նաեւ մեր բրինձը։ Ահա տեսեք որքան գեղեցիկ է այն, արդեն եփվել է, մեր թուրմը, շաֆրանը թրմվել է, կարող ենք դնել մի կողմի վրա, այսպես, եւ սկսենք հաջորդ գործողությունը։ Ես այս թավան տեղափոխեմ, որպեսզի հանգիստ մեր միսիկները տապակվեն եւ այստեղ պատրաստենք մեր այսօրվա շատ համեղ մատուցման այս տարբերակը, որը իհարկե շատ հետաքրքիր է, եթե չեք փորձել, ապա փորձեք։ Բարբարիսը կարող եք արևելյան համեմունքների խանութներից գտնել, կարծում եմ, կամ մեծ սուպերմարկետներից եւ փորձել։ Ինչու ոչ, կարելի է նաև մեկ անգամ, եթե երբևէ չեք փորձել, ապա փորձեք։ Այստեղ ունենք բարբարիս, 1 թեյի գթալ շաքարավազ պետք է ավելացնել այն տապակելիս, որովհետև բարբարիսը մի փոքր թթվաշ է եւ այդ թթվաշությունը կոտրելու համար մի քիչ շաքարավազ է։ Ես ավելացնում եմ նաև հալած յուղ, իսկ հալած յուղը մեզ տրամադրում է Էլոլա ընկերությունը, որը ունի բազմապիսի համեղություններ, կլինի պանրի տեսականի, կլինի կաթնամթերք, կլինի շատ յուրահատուկ բաներ, այնպես որ խորհուրդ եմ տալիս անպայման Էլոլա ապրանքանիշից օգտվել, ինչպես նաև մենք կարող ենք Հայաստանում ամբողջ տարածքում մեր Հայաստանի օգտվել այս ապրանքանիշից, նաև կարող են մեր Լոս Անջելեսյան հայրենակիցները օգտվել այս ապրանքանիշից, հայկական խանութներից ձեռք բերելով Էլոլա ապրանքանիշի մթերքները։ Ընտիր, ես մի փոքր հեռու եմ քեզնից կանգնել, որ հանկարծ չվարակեմ, որովհետև դեռ կարծում եմ վիրուսը ամբողջությամբ չի լքել իմ օրգանիզմը։ Ինձ էլ չի լքել, հանգիստ Սուն ջան, մենք ուրախ ենք, որ մեր կողքին ես, ընդհանրապես այդքան շատ։ Եվ այն համեղությունը, որը պատրաստում ես, ես նստած տաղավարում մտածում եի, ինչ լավ է, որ այսօր եկել եմ աշխատանքի, որովհետև շատ անուշ է բուրում եւ շատ գեղեցիկ տեսք ունի։ Այո, հուսով եմ համն էլ պետք է որ հավանես, մենք բոլորս միասին կճաշակենք եւ իհարկե հեռուստադիտողին էլ խորհուրդ տանք, որ անպայման այսօր կամ եկող օրերին պատրաստի։ Եվ ես տեսնում եմ, որ այս անուշաբույր ուտեստը ամբողջությամբ Տրամոնտինայի այսպես խոհարարական ապրանքանիշի Թավաներում է, այո, տեղավորված, այնպես որ Տրամոնտինան բրազիլական բրենդ է, սիրելի հեռուստադիտողներ, որը հայտնի է ամբողջ աշխարհում իր բարձր որակի համար եւ հուրախություն բոլորիս արդեն հասանելի է նաեւ հայ սպառողի համար։ Կարող եք գտնել լավագույն սուպերմարկետներում, անպայման կարող եք նշել, որ մեր եթերում տեսել եք եւ ձեզ դուր է եկել, որովհետեւ մենք մեր սեփական փորձով կիսվում ենք այս ամենի մասին եւ պատմում ենք այն ամենը, ինչը օգտագործում ենք այստեղ եւ հավանում ենք եւ այնտեղ շատ յուրահատուկ մոտեցում ձեզ ցուցաբերեմ վստահեցնում եմ։ Ինձ թվում է առիթից պետք է օգտվել այս հնարավորությունից։ Դու շատ գեղեցիկ ներկայացրեցիր ամեն ինչ, հուսով եմ, որ մեր հեռուստադիտողը հաշվի կառնի սա։ Եվ իհարկե ասեմ սիրելիս, սա շատ հետաքրքիր հավելում է, այստեղ նաև պետք է ավելացնենք նուշի կտրտված ձողիկներ, յուրաքանչյուր ընդեղեն հատկապես պիստակը շատ այստեղ համահունչ կլինի, պիստակի կտորներ, որովհետև կանաչը կարմրի հետ կխառնվի եւ մի հրաշք մի բան է ստացում ու սպիտակ փլավի վրա, բրնձի վրա հրաշք է դա։ Եթե պես ընդեղենը տապակված տարբերակով ավելի եմ սիրում։ Այո, որովհետև ամբողջ համերը բացվում են, շատ գեղեցիկ է։ Այո, եւ ես հիմա ուզում եմ, չնայած շատ տաք է մեր այս գեղեցկությունը, բայց ես հիմա կփորձեմ այս անձեռոցիկի օգնությամբ, այո, վերցնեմ։ Մի փոքր ինձ պետք է, որպեսզի շաֆրան, այո, հյութը ավելացնենք, գեղեցկացնենք այս համեղությունը, ահա, էլի կտեղափոխեմ, մնացորդը կավելացնենք բրնձի վրա արդեն։ Կարող եմ բերանը ծածկել, ահա, խառնենք եւ արդեն մեր այս հավելումը պատրաստ է։
Դե ինչ տոմատի մածուկ է, այստեղ մեզ մոտ դրված է Իջևանի գինու գործանի կողմից առաջարկվող, որը բացի գինիների, անմահական գինիների տեսականուց առաջարկում է նաև պահածոների լայն տեսականի, որի մի փոքր մասը հենց հիմա տեսնում եք ձեր էկրաններին, եւ հյութերի լայն տեսականի, որոնք շատ տնական համի ու հոտի մասին են հիշեցնում, այնպես որ այս բրենդը հայտնի է ամբողջ աշխարհում շատ վաղուց եւ շատ ուրույն տեղ է գրավում, այնպես որ կարող եք ձեռք բերել եւ վայելել ընտանիքի բոլոր անդամներով։ Այո, ես էլ համամիտ եմ, որովհետև շատ համեղ եւ ամենակարևորը յուրաքանչյուր ճաշակին համապատասխան ինչ ցանկանաք այս մեծ տեսականուց կարող եք գտնել։ Եվ այսպես պատրաստ են համարյա պատրաստ է, այո, վերջին փուլն է, ես ճիշտ ես, քիչ հետո իհարկե խոհանոցը կարգի կբերեմ, որպեսզի ամենավերջում գեղեցիկ մատուցենք եւ շատ པարզ լինի հերոստատողին, եւս մեկ անգամ կկրկնեմ, որ մենք հավի աղացած մսով եւ այսպես հավելումներով, սոխով, համեմունքներով, պղպեղի մածուկով եւ սպիտակաձավարով պատրաստեցինք խճողակ, որը եւ այս տարբերակով տապակեցինք եւ այստեղ ունենք բարբարիս նուշի հատիկներ, սա էլ կավելացնենք մեր բրնձի վրա, որը շատ գեղեցիկ եփվել է արդեն, վերջում կավելացնենք շաֆրանը եւ շատ գեղեցիկ կմատուցենք։ Ընտիր, կարծում այս փուլի համար ամեն ինչ արդեն պարզ է մեր եթերում, միայն կարող եմ այս բային խնդրել, որպեսզի Տիգրանը սա ցուցադրի հեռուստադիտողի համար, որովհետեւ իսկապես շատ գեղեցիկ է։ Մատուցելուց հետո չգիտեմ, Ադրինեն գուցե ափսեի մեջ տեղավորի, ահա։ Անպայման, Այստեղ տարբերակը, այս տարբերակն էլ թող անպայման տեսանելի լինի մեր հեռուստադիտողների համար։ Բաղադրատոմսը եւ նկարները ամբողջությամբ կլինեն Instagram-ի մեր էջում, առաջին ծրագիր, իսկ One Media-ի YouTube-յան էջում կարող եք գտնել առանձին խոհանոցային հատվածը, ինչպես նաեւ մեր հաղորդման յուրաքանչյուր հատված եւ ամբողջ հաղորդումը, եթե բաց եք թողել կամ ինչ-որ մի բան չեք հասցրել գրի առնել, ապա կարող եք դնել վիդեո տարբերակը ձեր ուզած ժամանակ ստոպ տալ եւ ընթացքում էլ պատրաստել օրվա բաղադրատոմսը։ Այո, շատ ճիշտ ես, մանրամասը ներկայացրեցիք, իսկ եթե ոչ կուզեն անձնական նամակով ինձ հետ շփվել եւ որևիցե հարց ուղղել խոհանոցի հետ կապված, ես մեծ սիրով պատրաստ եմ պատասխանել։ Էնպես որ մշտապես եղեք մեզ հետ։ Հիմա կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կողջունենք այսօրվա մեր երկրորդ հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ ես իրոք ուզում եմ տեղեկացնել, որ մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանը նոր տեսահոլովակ է ներկայացրել Will You Marry Me երգի հիման վրա։ Արսենը սոցցանցի իր էջում լուսանկարներ է հրապարակել, կից գրելով, որ երգը ստեղծվել է անսահման սիրով եւ անչափ տաղանդավոր մարդկանց կողմից։ Երգի խոսքերի հեղինակը Մարիամ Շահինյանն է, երաժշտությունը գրել է Վահրամ Պետրոսյանը։ Այս ամենի մասին խոսելու ենք հենց իր հետ։ Բարի լույս Արս։ Բարի լույս։ Տրամադրությունը շատ լավ է։ Շատ, որովհետև սիրելի Սոնա շնորհակալ եմ, սիրելի Սուրեն շնորհակալ եմ, սիրալիր ողջույնի համար։ Ես ուրախ եմ, որ դուք ինձ հյուր եք հրավիրել եւ ուրախ եմ, որ այս տեսահոլովակը պետք է ներկայացնենք այսօր միասին եւ շատ հաճելի է, որ դուք էլ այնքան սիրառատ եք եւ այնքան բաց, որքան իմ տեսահոլովակն է, որ կարող եք այն իսկապես եթերով հեռացնել։ Արսեն։ Մենք ձեզ շատ ենք սիրում եւ շատ ուրախ ենք, որ ձեր առավոտյան քունը զոհել եք մեր եթերում լինելու համար։ Այո, ինձ սովորաբար վճարում են դրա։ Բայց բացեն գաղտնիք Արսենն է վճարում։ Ես շուտ եմ արթնանում իրականում եւ շատ ուրախ եմ, որ բացեն գաղտնիք, որ սա Արսենն է վճարում։ Այո, այս եթերի համար չէ։ Խնդրում եմ, չկա այդպեսի բան։ Ես հա սիրով արթնացա եւ հարցրեցի անել իմ առավոտյան նախավարժանքները բոլոր։ Արսեն, վերադառնանք երգին։ Այո։ Will you marry me? Այո։ Այո։ Սոնա դուք ամուսնացած եք։ Ինչ լավ է։ Դե դու ամուսնացած ես գիտեմ Սուրեն։ Մենք Սուրենի հետ նույն ստուդիայում ենք սովորել մեր։ Երբ որ մանուկ էինք մի ժամանակ։ Երբ որ մանուկ էինք մի ժամանակ։ 11-12 տարեկան։ Շատ էինք։ Շատ էինք։ Եվ մանուկ էինք եւ շատ էինք։ Արս, գանք տեսահոլովակին, որտեվ ես նայել եմ քո ամբողջ ստորիները եւ process-ս նկարահանումների, նկարահանումներն անցկացվել են Կիպրոսում, նկարահանումներն անցկացվել են պրոֆեսիոնալ թիմի հետ։ Շատ պրոֆեսիոնալ թիմի հետ։ Խնդրեմ, մինչև տեսահոլովակը դիտելը խոսենք այդ մասին։ Ռեժիսորը Տարաս Գալուբկովն է, Տարաս Բուլբա։ Տարաս Գալուբկով։ Տարաս Գալուբկովն է, ազգությամբ ուկրաինացի։
եւ Տարասը նաեւ մեր Drama Queen ներկայացման, որ Եկատերինա Վարնավայի հետ արել ենք Կիպրոսի Որին Արսեն այսօր հրավիրեց ինձ Կիպրոսը Կաբարե շոուն, այո այդ շոուի ռեժիսորն է եւ բացի այդ նկարահանել է թե ուկրաինական արտիստների, թե ռուսական արտիստների Կիրկորով եւ շատ հայտնի աստղերի տեսահոլովակներ ու ես երջանիկ եմ, որ ինձ էլ բախտ վիճակվեց իր հետ աշխատելու ոչ միայն որպես թատերային ռեժիսոր Drama Queen ներկայացման մեջ, այլ նաև որպես տեսահոլովակի ռեժիսոր եւ իսկապես պրոֆեսիոնալ թիմ էր, պրոֆեսիոնալ եւ տարազգի, կարելի է այդ բառը օգտագործել։ Տարբեր ազգերի մարդիկ, հերոսուհիս Ֆեդերիկան իտալուհի է, թեպետ հիմա որ հետևում եմ նրա Instagram-ին, ինձ թվում է առանց ինձ ամեղրամիսը անցկացնում մոտավորապես, լողազգեստով ինչ որ լավափերում կոկոսի հյութ էր խմում այսօր առավոտը, գրեցի Ֆեդերիկա, նա միայն իտալերեն է խոսում եւ մեր դիալոգը շատ հետաքրքիր է, Ֆեդերիկա, Արսեն, ti amo։ Մայր բառը գիտես իտալերեն, Արսեն, ti amo։ Եվ ասում չաո։ Այդպես ենք շփվում իրար հետ։ Տեսահոլովակում Ֆեդերիկան է ազգությամբ իտալուհի, ուկրաինուհիներ, կորեացի, Ուզբեկստանից Ֆորտիքսը մեր աստեղ Դիմա Ժուկը, որ խորեոգրաֆն է տեսահոլովակի ու ես շատ ուրախ եմ, որ Բոբ Ֆոսյան խորեոգրաֆիայի ոգու մեջ է արել։ Դիման էլ աշխատել է շատ հայտնի աստղերի հետ։ Անլորեկի, այսպես, չգիտեմ, լավ է ամեն ինչ։ Լավ է, իմ տեսահոլովակի հետ կապված ամեն ինչ լավ է։ Հիմա գիտենք տեսահոլովակը, որից հետո… Եվ շատ կրքոտ է, ու գիտեք ինչն է հետաքրքիր, ինձ ինչն է դուր եկել ռեժիսորական լուծման, եւ ես ինչու եմ ուրախ այս տեսահոլովակը ունենալ, որովհետեւ երգի վերնագիրը Will You Marry Me, ինչը թարգմանաբար նշանակում է կամուսնանաս ինձ հետ, եւ ես շատ ուրախ եմ, որ տեսահոլովակը փոքր-ինչ կրքոտ է ստացվել, որովհետեւ ես կարծում եմ, որ դա ամենակրքոտ առաջարկությունն է, որ մարդ կարող է անել դիմացինին, անկախ նրանից աղջիկը կանի առաջին այդ քայլը, թե տղան կանի առաջին այդ քայլը, բայց երբ նրանք առաջարկում են ամուսնանալ, սա նշանակում է, որ պատրաստ են մի հոգու հետ անկողին կիսել երկար տարիներ, դա հերոսություն է։ Լավ, Արսենը պատրաստ է այդ քայլին գնալ եւ մի հոգու հետ կիսել անկողին, թե ոչ գնանք տեսահոլովակից հետ, բայց հիմա դիտենք տեսահոլովակը։ Cutie pie, just take my hand. Let's jump into this crazy land. They simply call it married life. I can't believe you'll be my wife. We'll share the weight of bills and dreams. In every struggle, everything. With every heartbeat, can't you feel? This longing love is also real. If you call my name, call me your one and only. And pick me to stay alone. I promise you will never be lonely. Just keep me, don't prove me wrong. You ride every way with no worry. Say yes, it's the time to hurry. Will you marry me? I feel your heart's calling me. I know you crave something real. I'm sure you'll make a perfect one, but I'm afraid to change my life. And though I stumble, I won't fall. With you I'll rise above it all. Let's take a chance and fight the fear, for in my heart I hold you near. If you call my name, call me your one and only. And pick me to stay alone. I promise you will never be lonely. Just keep me, don't prove me wrong. We ride every way with no worry. Say yes, it's the time to hurry. Will you marry me? Talk and say our love is bright and red. They say we're crazy, kind, blind, we don't mind, and we're totally fine.
say yes, it's the time to hurry. Will you marry? Will you marry me? Will you marry me? Արսեն Արսեն։ Գրիգորյան, will you marry me? Շնորհավորում ենք Շատ շատ շնորհակալ սիրում եմ։ տեսահոլովակի։ Բրավո, շատ։ մալազես։ Հա։ Այո։ Շատ շնորհակալ եմ, ինչ լավ է, որ սիրեցիք, որովհետև իսկապես բոլորս ենք սիրով աշխատել, բացի նրանից, որ բոլորը սիրով աշխատում էին, որովհետև վճարվում էին, նաև Այդ հարցն է ուզում տա, ինձ թվաց ամբողջությամբ արվել է ընկերական շրջապատ։ կարծում եք, հա։ Այդ տպավորությունը ստացա, իհարկե, որովհետև բոլորը լավ ժպիտներով էին։ Բոլորը լավ ժպիտներով էին։ Իհարկե ընկերական ընկերության գործոնը գործել է, որ տեսահոլովակը որքան որ երևում է մի փոքր ավելի մատչելի է ինձ ստացվել, բայց այդ մատչելին այն մատչելին չի որ կարելի է պատկերացնել։ Հյուսային պողոտայի մի բնակարան։ Այո, երկու սենյակ այլացում։ Ինքը բավականին մեծ բյուջետով նկարահանված տեսահոլովակ է, այո։ Բայց երևում էր։ Երևում է, չէ՞։ Իհարկե։ Սերվիսը բակառ, այնտենց ինչ որ Իսկ ում ես արել նման առաջարկ քո կյանքի ընթացքում։ Կամուսնանաս ինձ հետ, մի Այո։ աղջկա։ Երբ։ Մի քանի տարի առաջ, երկու հոգու եմ արել, չէ, մի հոգու եմ արել, կարծեմ։ Ասեց Արսեն, քեզ պետք, հա։ Հասկացել էր, որ Բայց որ իրոք ինձ ասել հա պետք չի։ կամուստանայր Արսեն։ Լսի, այդ ժամանակ հա, իսկապես կամուսնանայի, բայց ինքը նենց լավ աղջիկ է, որ ինձ ասեց Արսեն, լավ էլի, քեզ պետք է, ինձ թվում է դա քո հետ կապ չունի, դա քո կյանքը չի։ Հիմա ինքը ամուսնացած է, ունի 3 երեխա, մենք ընկերներ Իսկ դու ենք։ պատկերացնում ես, որ դուք կամուստանայիք, ունենայիք 3 երեխա։ Լսի, շատ լավ երեխաներ կունենանք, իհարկե չի հարցը, բայց ինքը ունի հրաշալի երեխաներ, մենք ընկերներ ենք ու ես շատ ուրախ եմ իր այդ պատասխանի համար։ Լուրջ այդ րոպեին որ ասեց Արսեն, բայց դա քո կյանքը չի։ Դες ամուսնություն, բան, հավես ունես։ Ասենք մտածեցի ինչ ճիշտ բան ասում։ Ինչ լավ պատասխան Գեղեցիկ էր։ մերժեց իհարկե, հա։ Դա է եղել։ Ուրիշ դեպքերում չէ, կամուսնանաս ինձ հետ, գիտես, սենց սիրախաղային եղել է շատ, որ will you marry me, այսինքն այս երգն էլ հիմա ինքը իհարկե ուղղված է հենց ամուսնության, բայց ես կարծում եմ, որ նաև կարող է լավ ժամադրության, լավ գիշերվա համար առաջին, այսպես ասած, հայ լինել, չգիտեմ, բառում իրար հետ ուրախ ժամանց անցկացնել, մի քիչ ֆլիրտային այդ խաղն էլ կա, հա, սիրախաղ։ Հա, ֆլիրտ եթե այդպես կարելի հայերեն ասել։ Այո, այդ սիրախաղն էլ կա մեջը, այսինքն անկախ նրանից դու գնում ես լուրջ քայլի դեպի ամուսնություն, թե ուղղակի այդ օրը սիրախաղով ես զբաղված, ես կարծում եմ, որ այս երգը կարող է տեղ ունենալ։ Իսկ երգը ո՞նց ծնվեց։ Դուք ուզեցիք այս թեմայով երգ, թե գրեցին, դուք ասիք իմ համար այս երգը։ Երգը ծնվեց դեպի Եվրատեսիլի համար, այսինքն հիմնականում ծնվեց Եվրատեսիլի համար, որը մասնակցեց դեպի Եվրատեսիլին ու չհասավ Եվրատեսիլ։ Եվ ես եմ խնդրել Վահրամին Պետրոսյան, կոմպոզիտորին, որ գրի Մարիամին Շահինյան խոսքերի հեղինակին, եւ ես եմ խնդրել, որ ուզում եմ ռետրո հնչողություն, ուզում եմ լինի այնպիսի երգ, որ մարդկանց թվա թե իրենք գիտեն արդեն այս երգը, բայց լսում են առաջին անգամ, եւ ուզեցի, որ այդ, չգիտեմ, 70-ական, 80-ականների ոգին, հա, այդ vibe-ը գա դեպի այսօր, որովհետև ես կարծում եմ ինչպես նորաձևության մեջ, այնպես էլ երաժշտության մեջ այդ տենդենսը կա, որ կրկնվում է ու իհարկե դրսում էլ կա այդ տենդենսը արդեն, որ գնում են ռետրոյի, մերոնք մի քիչ դեռ չգիտեմ ոնց են մտածում, բայց օքեյ։ Ես խնդրեցի Վահրամին գրել։ Երգի թեմայի հետ կապված հետաքրքիր է, որ ունեինք ստեղծագործական chat խմբակային, որտեղ գրվում ենք բոլորով, անունը շատ լավն է, մի վարքան հեսա ասեմ։ Արսենի որպես արտիստ բարելավման խմբակ, ինչ որ այսպես մի հատ անուն ունի։ Ու մի քանի ընկերներով ենք այդտեղ։ Վահրամը, Մարիամը, Արմինեն եւ ես, որտեղ քննարկում ենք իմ գործունեության հետ կապված ինչ որ հարցեր, եւ ինչ որ ասեցի, այս թեմայով երգ լինի, քանի որ Եվրատեսիլի համար էր, ասեցին չէ, ունես լավ եմ հիշում, Կիպրոսում էի, բարկացած եմ, որ ընկերներից չես կարողանում գոհացնել, ասենք ուրիշներից ինչ ես ուզում։ Ինչ ասեցի, չէ, անուն դրեցին եւ այլն փոխանակ ոգևոր էին բան, ու տեն շատ բարկացած բալկոնում sense ոտքերս դրեցի սեղանին, sense այսի դե որը տենց է, բանը թող լինի will you marry me։ Ասին, ահա, շատ լավ է։ Տես այս sense այդտենց ծնվեց
թեման ու իհարկե Մարիամը շատ հիանալի գրեց ու Վահրամն էլ երաժշտությունը, Լազարոն շատ լավ է արել գործիքավորումը։ Ինչը լավ հիմք հանդիսացավ այս տեսալով։ Վերջին հարցին շատ կարճ խնդրում եմ պատասխանեք, քանի որ շատ twin musical ինձ հիշեցրեց տեսահոլովակը ու ձեր փայլոուն շատ փայլուն էր։ Այո, մերսի։ Եվ դուք շատ տաղանդներ ունեք, բայց համաձայն եք, որ musical-ը շատ ձեր մասին է ու ձերն է։ Ես ինչ որ sense ես փոքրուց շատ եմ սիրել musical, ես շատ երջանիկ եմ, որ ինձ բախտ վիճակվեց Փայլոյում, հենց Փայլոյի դերով հանդես գալու, որովհետև սա այն ներկայացումն էր, այսինքն թատերային, երգելը առանձին, խոսքը առանձին եղել էր, բայց սա ոնց որ մի ընդհանուր համադրություն էր, որտեղ ես ուղղակի շատ արագ էի քայլում դեպի թատրոն, որ խաղամ այդ ներկայացումը։ Մենք օր ենք ունեցել, որ 4 ներկայացում ենք խաղացել օրվա մեջ, իսկ ինքը լավ տարողունակ ներկայացում է ու ես ուղղակի վազում էի թատրոն, որ խաղամ։ Եվ Փայլոն էր նաև պատճառը, որ Եկատերինա Վարնավան Տարասի հետ Գալուբկով ռեժիսորի եկան դիտելու ներկայացումը ու ինձ արեցին առաջարկը դրամա քուինի ու ես արդեն ունեցա երկրորդ դերը մյուզիկլում։ Երրորդը ո՞րն է։ Առաջինը Սիրո կամուրջն էր, Արսեն։ Սիրո կամուրջը։ Հավե Սիրո կամուրջում դուք խաղում եք, ես վերջում գալիս էի տեղն էի ցույց ամեն ինչ։ Դեր ուզում։ Մենք խոսենք մյուզիկլների մասին եւ հատկապես դրամա քույնի մասին իհարկե արդեն հաջորդ անգամ, որտեղ դա առանձին թեմա է եւ ծավալուն։ Քեզ ուզում ենք նվիրել Սարգոն Կարմիր Չոր գինին, այդ որ գրուպան Արսենի բարելավման, բարեկեցության գրուպայով կբացեք։ Եվ իհարկե կխմեք միասին։ Շատ շնորհակալ եմ, ես գիտեմ այս գինին ու շնորհակալ եմ։ Սա օգտագործում ես միայն խոհանոցում, Արսեն։ Տրամոնտինա բրազիլական բրենդն է, որ ներկայացնում է բրազիլական խոհանոցային պարագաներ, հատուկ ծածկույթով են, որոնք թունավոր բակտերիաներ չեն հավաքում։ Քո կյանքում քանի որ հատկապես արտիստների կյանքում թունավոր մարդիկ շատ են լինում, այնպես որ սա միայն խոհանոցում օգտագործիր։ Շատ շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ քեզ նվիրել արև բացիկները, սրանք յուրահատուկ են, որովհետև այստեղ ներառված են հայտնի երգերից ու բանաստեղծություններից ֆրազներ, Արսեն։ Քո երգն է շուտով։ Ես եղել եմ Արևի հյուրը, չէ։ Այո, դու եղել ես հաղորդմանին, սա բացիկներն են, այո։ Բացիկներ, որտեղ հայտնի երգերն են, սրանք նախատեսված են Արսեն, մի րոպե։ Սրանք նախատեսված են սիրելի մարդկանց նվիրելու համար։ Այստեղ մի երգի բառեր են, որը հատուկ ես ընտրել եմ, որ քեզ նվիրեմ, որովհետև այն ինչ քո տեսարում եւ քեզ արդեն շատ վաղուց մի 30 տարի իրար ճանաչում ենք, երևի ավել։ Երևի չէ, հաստատ ավել։ Ուզում եմ քեզ նվիրել քո հենց այս այստեղ շպրոտի երգից են։ Ես եմ քո մեղրը, արի ինձ կեր։ Ես եմ քո մեղրը, արի ինձ կեր։ Ախ, ինչ լավն է, շնորհակալ եմ։ Ապրես Արսեն ջան, քեզ շպրոտին էլ բարևներ։ Քեզ մաղթում ենք էլի շատ այսպիսի տեսահոլովակներ ու երբեք չփոխվես մնան հենց ոնց որ կաս արդեն մոտ 40 տարի։ Այո, շնորհակալ եմ։ Նույն մաղթանքից մի հատ։ Իմ կողմ։ Ինձնից փոքր է, դրա համար է, այդպես անընդհատ բանան, տարիքը դժոխք, բայց շատ չէ, մի տարվա տարբերություն է։ Եվ ես կլինեմ մյուս տարի կբոլորեմ 56։ Ես կբոլորեմ։ Շատ շնորհակալություն արդեն չափահասության մեջ եմ ամեն դեպքում։ Սոնա ջան, շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ հեռուստադիտողներին, շնորհակալություն, բոլորիդ լավ օր եմ մաղթում, օրը ուրբաթ է, հանգստյան օրերն են առջևում, թող այս երգը դառնա ձեր հանգստյան օրերի մի մասը։ Ընտիր։ Թույն։ Շնորհակալություն Արսենին, դաթար։ Կլինի կարճատև դաթար, որից հետո կամփոփենք այսօրվա առավոտը։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, ահա ավարտում ենք մեր խոհանոցային հատվածը եւ ներկայացնեմ օրվա բաղադրատոմսը շատ համեղ հավի աղացած մսով մենք պատրաստեցինք խորովածի տարբերակ, կողքին ավելացրել եմ Իման Բայալդի եւ թարմ, այսինքն պահածոացված լոլիկ եւ հիմա պետք է կանաչիով զարդարենք այն, արդեն պատրաստ է այն մատուցման, ես կարծում եմ պետք է չվարանեք եւ հաստատ այս ուտեստը պատրաստեք, այսպիսի գեղեցիկ եւ համեղ եւ ինչու ոչ հագեցնող ու օգտակար։ Այստեղ ավելացրել եմ այս հատվածի վրա շաֆրանը, մեր բրինձը շաֆրանով է, ավելացնում եմ սպիտակ բաժնի վրա, այսպես առատորեն լցնենք եւ իհարկե կզարդարեմ այն բարբարիսով եւ նուշի կտորներով։ Շատ ճոխ, շատ գեղեցիկ, առողջություն։
Սիրելիներս պատրաստեք մեծ սիրով, պատրաստեք համեղ կերակուրներ եւ վայելեք ընտանիքի անդամների հետ միասին։ Ես ձեզ լավ տրամադրություն եմ մաղթում, բարի ախորժակ եմ մաղթում, ասում եմ, որ ձեզ շատ-շատ եմ սիրում, կհանդիպենք։ Շնորհակալություն Ադրինե, շատ համեղ է, արդեն բույրերը այստեղ անմահական են, քիչ հետո արդեն բոլորս միասին կճաշակենք եւ այս ամենը նաեւ կարող ենք համեմել Իջևանի գինու գործանի կողմից առաջարկվող համեղ կոմպոտներով, որովհետեւ այս ամենը իհարկե ճիշտ լրացումը կլինի, իսկ երեկոն արդեն ավարտել գինիներով։ Եվ գինու հետ իհարկե չենք մոռանում պանիրների մասին, իսկ անարատ կաթից պատրաստված կաթնամթերք եւ պանիրների մեծ տեսականի առաջարկում է Էլոլա ընկերությունը։ Զգացեք բնական կաթի համը Էլոլայի հետ միասին։ Այս ամենը պատրաստվեց իհարկե խոհանոցում, իսկ Ադրինեին օգնեց Տրամոնտինա բրազիլական բրենդը, որն արդեն իսկ Հայաստանում է եւ ներկայանում է խոհանոցային պարագաների լայն տեսականիով, թեթև հարմարավետ եւ շատ կիրառելի եւ այս ամենը ծածկված է հատուկ նյութով, որ իր վրա չի թողնում, որպեսզի հավաքվեն այդ թունավոր բակտերիաները։ Այո, ձեր լավագույն առիթներն էլ վստահեք բյուրի ֆաբրիկի պրոֆեսիոնալներին, իրենք իդեալական դիմահարդարման եւ վարսահարդարման միջոցով կփոխանցեն դրական էմոցիաներ։ Ու չմոռանանք կարևոր խոսքերի մասին, որոնք իհարկե նվերների ու ծաղիկների հետ միասին շատ հասանելի են արդեն յուրաքանչյուրին։ Արև բացիկները այս տոներին ընթառաջ իհարկե հենց ձեզ համար են։ Բացիկները հարցրեք քաղաքի ծաղկաշատ եւ քաղցր վայրերում եւ Կայզեր սուպերմարկետում։ Իսկ ոճային եւ տարբերվող կարելի է լինել Դաֆնի խանութսրահի հետ միասին, երկու հասցե ունի այս շատ էսթետ խանութսրահը Թումանյան 5 եւ Պուշկին 33, կարող եք այցելել եւ ծանոթանալ ամբողջ նոր տեսականուն։ Դե մենք արդեն այս ամենը սիրով ներկայացեցինք ձեզ, իսկ առջևում շաբաթ կիրակին է եւ շատ շուտով երկուշաբթի նորից կվերադառնանք եթեր ու նորից ձեզ կասենք բարի լույս, իսկ հաղորդման վերջում Սոնա չմոռանանք, որ այս ամենը պատրաստված էր սիրով։